Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համառոտ։ Ստեղծել արժովեթյոր գումարման աշխատանքների վերականգնման խորհուրդ, ՍԻՄ-ի առաջարկը 12 կուսակցությունների։ Աշակերտներից նորից հոգեկան ուժեր են պահանջվելու հարմարվելու այս վիճակին։ Սիփան Փաշինյանն աջուձախ պաշտոնները խոստանում։ Տավուշ տեքստիլում կորոնավիրուսի դեպք է հայտնաբերվել։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Ներքին և արտաքին քաղաքական մարտահրավերների ստեղծված իրավիճակում հնարավոր ելքերի աշխարհական զարգացումների շուրջ իրավունք թիմին զրուցել է ՍԻՄ կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Իդեպ հարցազրույցի ժամանակ Հայկ Բաբուխանյանը հանդես եկել 12 կուսակցությունից բաղկացած խորհուրդ ստեղծելու առաջարկով, ինչի մասին դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համարով։ Եթե կան ապացույցներ կեղծարարության մեջ, այնպիսի կեղծարարության, որը որ փոխել է ընտրությունների արդյունքները, կեղծարարություն կարող է մի 5 ձայն այսկողմ, 10 ձայն այսկողմ, այդպիսի կեղծարարության վերաբերյալ հայտարարություն փաստ չկա, եւ չկա նաեւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերաբերյալ այդպիսի դիրքորոշում, այն շարունակեց աշխատել, ինչպես աշխատում էր նախկինում։ Հետևաբար 17 թվականի ընտրված ազգային ժողովը 6-րդ գումարման մինչ օրս հանդիսանում է միակ օրինական մարմինը, և այդ մարմինի աշխատանքը պետք է վերականգնել։ Մենք ընդունել էինք օրենք, եթե հիշում եք, հոկտեմբերին, որով ազգային ժողովը այն դեպքում, եթե նրա աշխատանքին սպառնում են այնպիսի անհաղթահարելի հանգամանքներ, որ նա այլևս չի կարող բնականոն աշխատել, նա կարող է դադարեցնել իր աշխատանքը, մինչև այդ հանգամանքները վերանան։ Այդ օրենքը մենք ընդունել ենք, օրենքը ճանաչվել է սահմանադրական, իդեպ, և այդ օրենքը այսօր գործում է։ Այո, հոկտեմբեր ամսից, երբ որ Նիկոլը իր մի քանի հազար բայվիկներով հարձակվեցին ազգային ժողովի վրա, ազգային ժողովը չկարողացավ բնականոն աշխատանքը շարունակել և ընդհատեց աշխատանքը, բայց այսօր պետք է այդ աշխատանքը սկսել վերականգնել։ Եվ ես գտնում եմ, որ ազգային ժողովում կային 12 կուսակցություններ, այդ թվում մեր կուսակցությունը, ազգային միաբանություն կուսակցությունը, հանրապետականը, քրիստոնյա դեմոկրատականը, բարգավաճ Հայաստանը, լուսավոր Հայաստանը, ալյանսը և այլ 12 կուսակցություններ։ Այսօր կարծում եմ ժամանակն է, և ժամանակի պահանջն է դա, որ այդ կուսակցությունները ստեղծեն 6-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքների վերականգնման խորհուրդ։ Յուրաքանչյուր կուսակցությունից մեկ կամ երկու ներկայացիչ ստեղծվի այդ խորհուրդը, վերականգնվի 6-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքները, և այնուհետև ազգային ժողովը արդեն ստեղծի ժամանակավոր կառավարություն, և ժամանակավոր կառավարությունը ստեղծի պայմաններ նոր, հասկանալի որ այս վիճակում երկար շարունակել չի կարող նաև 6-րդ գումարման ազգային ժողովը, խառնաշփոթ իրավիճակ է, պետք է ստեղծել նոր ազգային ժողովի արտահերթ ընտրությունների հնարավորություն և անցկացնել դրանք, որից հետո իշխանությունը և ընդհանրապես երկրում իրավիճակը վերադարձնել սահմանադրական կարգի հունի մեջ, այդ թվում վերականգնելու սահմանադրական դատարանի ոչնչացված իրավունքը։ Պաստորեն, առաջարկում եք միասնական ճակատ ձևավորել ոչ թե փողոցում, այլ իրավական դաշտում։ Փողոց է, փողոց, ցանկացած մարդ, ցանկացած ուժ կարող է և երևի պետք է ասի իր խոսքը փողոցում, բայց փողոցի վերջնական գործողությունը, ինչպես Նիկոլի ժամանակ, մնում է փողոցային։ Պետք է փողոցային գործողությունները զուգակցվեն իրավական, օրինական, սահմանադրական դաշտում վերականգնվող գործընթացներով։ Եվ իհարկե մենք այն բոլոր ուժերին, ովքեր այսօր պահանջում են Նիկոլի հրաժարականը, այսինքն պահանջում է սահմանադրական կարգի վերականգնումը, մենք
նրանց հետ ենք, մենք նրանց կողքին ենք, ավելին երևի թե մենք այն ուժն էինք, որ այս 2.5 տարվա մեջ այդ շատերը նոր են սկսում պահանջել, մենք այն ուժն էինք, որը որ պահանջում էր դա սկսած մայիսի, չգիտեմ երբ այսպես կոչված ընտրվեց Նիկոլը, մայիսի 1-ներ, 8-ներ եւ այլ, այդ օրվանից ապրիլից էինք պահանջում պահպանել սահմանադրական կարգը եւ այս խունտային հեռացնել իշխանությունից. Այդպես որ այդ գործողությունները մեր քաղաքական, սիմի քաղաքական պատկերացումների եւ քաղաքական ուղղվածության մեջ ամբողջությամբ տեղավորվում են եւ մենք աջակցում ենք նրանց, ինչ վերաբերում է իրավական դաշտը, ապա ես էլ եմ ասում, ես այսօր հնչեցնում եմ կոչ այդ բոլոր 12 կուսակցություններին, ովքեր եղել են 6-րդ գումարման մեջ, ստեղծել ազգային ժողովի, 6-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքների վերականգնման խորհուրդ. Այս մեր քաղաքական առաջարկությունը, կարծում եմ, նաև արձագանք կունենա մեր այլ կուսակցությունների, գործընկեր կուսակցությունների մոտ, ում հետ մենք շատ նորմալ աշխատել ենք 6-րդ գումարման ընթացքում։ Արտակարգ ուսումնական պրոցեսի մեկնարկի դիմակների բացասական հետևանքների Նիկոլ Փաշինյանի օր-օրի գահավիճող վարկանիշի մասին Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք հայտնի հոգեբան Կարինե Նարչայդյանի հետ։ Զրույցից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք Իրավունք TV-ի տպագիր համարներում։ Ես ուզում եմ սկսել շնորհավորանքով, ես շնորհավորում եմ երեխաներին, ուսուցիչներին, ընդհանրապես կրթության ոլորտի աշխատողներին, վերջապես, ուրեմն ուսումնական այս գործընթացը սկսելու համար, եւ գիտեք, մենք ապրում ենք բարդ ժամանակներում, եւ որ կողմ շրջվում ես, ամեն ինչ ավելի բարդացված է, բարդ է, եւ ցավոք սրտի նաեւ մի տեսակ բնական վիճակից ենք հեռացել։ Հիմա այն հարցը, որ դուք տալիս եք երեխաների հետ կապված, հեռու է բնական լինելուց վիճակը։ Տեսեք, կանխարգել ինչ միջոցառումներ, դիմակ, գրատախտակի ինչը մոտենալ, հեռավորություն պահպանել, այստեղ նաև ուսուցիչների խնդիրն է շատ բարդ։ Գիտեք, ուսուցիչները այսպես ունեին մշակված մեթոդներ աշխատանքի, գիտեին երբ ինչ են անելու, չէ, այսպես պարզ էր իրենց համար, իրենց անելիքը, եւ կարող էին ինչ-որ նոր տարրեր մտցնել, ստեղծագործական մոտեցումներ, բայց ամեն ինչ պարզ էր։ Հիմա ուսուցիչները մտնում են մի տիրույթ, մի ժամանակաշրջան, որ բացարձակապես նոր իրավիճակ է, նոր իրադրություն է, հենց թեկուզ իրենց դասարանի, դասասենյակի երեխաների, ուրեմն հետ կապված բոլոր այդ պահանջների առումով, եւ նոր մոտեցումներ պետք է իրենք ունենան, պետք է հասկանան ինչ անեն, ինչպես աշխատեն, որ գոնե կարողանան այդ կարճ ժամանակը, որը հատկացված է կրթության գործին, երեխայի ուրեմն արդյունավետ կերպով օգտագործեն երեխաների հետ կապված։ Գիտեք ինչ, արդեն իսկ դիմակի առկայությունը շատ բան է փոխում մարդկային ընկալումներում։ Մենք բոլորս շատ լավ այսօր զգում ենք ներսնից մեր վրա։ Մի բան է, երբ դու դիմակով ես, քո ընկալումները, նույնիսկ քո դրամադրությունը, դիմացինին ընկալելու, հասկանալու քո հնարավորությունը, այլ չեմ ասում զուտ ֆիզիոլոգիական, շնչառական, շնչառության հետ կապված բաներ, մեր զգայական ամբողջ ոլորտը, այսպես մի տեսակ սահմանափակումների մեջ է, հա, բլոկադայի մեջ է, կարծեք, շրջափակման մեջ է, եւ սա չի կարող չազդել մեր մտածական պրոցեսներին, աշխարհ անկալելու պրոցեսներին։ Հիմա դուք տեսեք, երեխան գնացել է դպրոց, կարոտել է իր ընկերներին, կարոտել է իր ուսուցիչներին, բայց բոլորը մի տեսակ իր աչքի առաջ իրենց պատկերով լիարժեք չեն, փակ են մի տեսակ։ Տեսեք, երբ մենք ուրեմն ընկալում ենք դիմացինին, այդ սոցիալական ընկալումների օրինաչափություններ կան շատ հետաքրքիր, մենք ընկալում ենք մարդուն նրա ուրեմն դիմախաղի միջոցով,
ձևով։ Մենք կարողանում ենք իրեն վերագրել, թե ինչ տրամադրություն ունի, չէ, ինչ է մտածում, մեր նկատմամբ ինչ դիրքորոշում ունի, այսինքն մենք մեր հաղորդակցման այդ պրոցեսում, այսպես կարծեք, չերևացող ձևով, ենթագիտակցական մակարդակով, որսում ես դիմացինի կերպարը, դիմացինի հուզական վիճակները, եւ հուզական վիճակները դիմացինի ընկալելու համար, ինչ եք կարծում, մեր դեմքի հատկապես որ հատվածներն են ամենազգայուն։ Երևի մենք հասկանում ենք, որ աչքերը, չէ՞, դիմացինի աչքերին երբ նայում ենք, բավականին արդեն ինֆորմացիա ունենք ամեն ինչի մասին։ Իսկ աչքերից հետո ամենաինֆորմատիվ մասը բերանը, եւ այդ բերանը փակ է։ Այսինքն դիմացինից ինֆորմացիա ստանալու ճանապարհները շատ սահմանափակ են, եւ դրա համար մենք չենք կարող լիարժեք զգալ դիմացինի հոգեվիճակը, դիմացինի տրամադրությունը, դիմացինի տրամադրվածությունը մեր նկատմամբ, օրինակ ասենք ուսուցիչը կարող է թեթևակի նկատողություն անել երեխային, հա, ինչ որ ձևով սահմանափակել, երեխան կարող է դա անցնել որպես շատ ծանր, այսպես նկատողություն, որի համար կարող է կծկվել, կարող է տագնապել եւ այլն։ Այսինքն սրանք երկրորդական բաներ չեն, գիտեք, իրար անցնելու համար, իրար փոխադարձաբար, որպես անձ, որպես ուրեմն մտքի տրամադրության կրող անցնելու համար այդ դիմակը շատ բան է փակում։ Բացի դրանից եկեք չմոռանանք զուտ այն ասպեկտը, որ ուրեմն մարդը շնչում է իր արտաշնչած օդը, չէ, այդ աթխատու գազանորից, դա օրգանիզմի համար շատ վատ է, եւ ես մի բան եմ ուզում ասել դիմակների հետ կապված։ Տեսեք, մեր զգայարանները աշխատում են այսպես կոմպլեքսային ձևով, իրար վրա ներազդում են։ Եթե մեր ինչ-որ մի զգայարանը վատ է աշխատում, մյուս զգայարանը, մի աշխատանքը, դրանից կարող է ուրեմն փոփոխություն կրել, կամ ուժեղանալ, կամ թուլանալ։ Հիմա, տեսեք, երբ փակված է մեր ուրեմն շնչառական օրգանը, բացի դրանից արդեն բերանն էլ է փակ, չէ, այստեղ ձայները լսելու, լսողության հետ էլ է կապվում, մարդ խոսում է եւ իր ձայնը մի տեսակ արհեստական է, դիմացինը լսում է, չի լսում, ամբողջը թնչերանգի է, ամբողջ գունագեղությունը դիմացինը չի լսում, ինքը կարծեք իր ասածից մի տեսակ դժգոհ է, ձայնը աղավաղված է, եւ ուրեմն չկա շնչառական, ուրեմն հոտառական զգայությունը, վատ է աշխատում, դա ազդում է մնացած բոլոր զգայարանների վրա, ըստ էության մեր ուղեղին գնացող ինֆորմացիան աղավաղվում է, պակասում է, եւ մարդը մի տեսակ ներքին խոճապ է ապրում։ Դրա համար երբ մենք ուզում ենք ինչ որ, տեսեք, երեխան ուսումնական պրոցես է, ուզում է դասը պատասխանել, եթե ինքերպես լիարժեք ուզում է պատասխանել, երևի առաջին ցանկությունը, որ երեխան կունենա, հանել դիմակը, դնել մի կողմը, նորմալ խոսել։ Ինչպես մենք մեծերս, այո, երեխաների մոտ առավել եւս, որովհետեւ երեխաները իրենց տարիքային զարգացման վերումով շատ ավելի հոգեբանորեն գերզգայուն են, քան թե մենք, իրենց ադապտիվ մեխանիզմ իզմները շատ ավելի այսպես փխրուն են, մենք այսպես կյանքը մեզ սովորեցրել է ավելի շատ հարմարվել։ Նոր Հայաստանում սուտն ու կեղծիկը կարծես թե մոդայիկ է։ Հավանաբար բոլորն են լավ հիշում, որ նորդիր վարչապետ Նիկոլ Փաշինյանը բացառում էր, որ Նոր Հայաստանում խնամի ծանոթ բարեկամական հարաբերությունների շնորհիվ կարող են ինչ-որ հարցեր լուծվել, բայց արի ուտես, որ մեղրի կարասի կողքով անտարբեր անցնել փոքրինչ դժվար է։ Իրավունքի տեղեկություններով ԱԺ պատգամավոր Ստիպան Փաշինյանը, որը հանդիսանում է Նիկոլ Փաշինյանի եղբորդին, ինչ-ինչ անփորձ երիտասարդներին պաշտոններ է խոստանում։ Նույն տեղեկությունների համաձայն Սևքար անտառատնտեսության տնօրենը Ոմն Աշոտը Ստիպան Փաշինյանին այնքան էլ դուր չի գալիս։ Իջևան քաղաքում պտտվող լուրերի համաձայն Ստիպան Փաշինյանը իր ընկերներից մեկին Մելիքաննով խոստացել է, որ Սևքար անտառատնտեսության տնօրենի պաշտոնը իրեն է տալու։ Թե ինչ գործ ունի Սիփան Փաշինյանը այն տամենի հետ, թե ինչու է պաշտոններ խոստանում աչու ձախ, հավանաբար Նիկոլ Փաշինյանին չի էլ հուզում։ Իրավունքի տեղեկություններով Տավուշ տեքստիլ կարի ֆաբրիկայի Իջևան քաղաքի մասնաճյուղում կորոնավիրուսի հերթական դեպքն է գրանցվել։ Սակայն ուշագրավն այն է, որ վարակակիրկին իր թեստի պատասխանին չի հավատում։ Իրավունքի տեղեկություններով Իջևան քաղաքի բնակիչ Գյուլնարա Վանեսյանը, որն աշխատում է Տավուշ տեքստիլ կարի ֆաբրիկայում, նշում է, որ ինքը հիվանդ չէ եւ իր մոտ ամեն բան կարգին է, սակայն իրեն նշել են որպես կորոնավիրուսային հիվանդ եւ հրամայել մնալ տանը։